te rogle cvacaj sa šrarum, a menek nu nimi fejk. Fejkeri heten vo manka prum, na karnerne nu nisk fejk. Sud hostum orenku fejk žepit, a men inč ne fejk ima. Puč lajker u like, kech sa fik, hačač vume sakama. Paštun, da norte sake, fake actor, u fake hastik, fake paštun, na mjestu tu me uči kaštanu. Fake paštun, da nora kace, fake paštun, sutkjan kutun, fake paštun, naša cirvače je puni anun. Juha pe, լավ չի ասում, գնա մի հատ էլ նկարի։ Քիմ, օ, դեր եւ դիգին Գաբրելյաններ։ Ինչ ես անում այստեղ։ Եթե դիտարկենք փիլիսոփայական էքզիստենցիալիզմի տեսանկյունից, ապա նստած եմ։ Իսկ եթե պատասխանեմ ժամանակակից նեոկապիտալիստական տեսանկյունից, ես այստեղ աշխատում եմ։ Ո՞նց թե աշխատում ես։ Ո՞նց տեսնում եք։ Բայց դու իմ քարտուղարուհին ես, դու իմ մոտ ես աշխատում։ Չէ, պարոն Գաբրելյան, ձեր ինֆորմացիան մի քիչ հին է։ Ես ձեզ մոտ աշխատում էի դեռ 3, իսկ այսօր արդեն 40 րոպե է աշխատում եմ Վերին Տնաշեն գյուղի գյուղապետարանում, որպես ընդհանուր համայնքի ղեկավարի տեղակալ։ Քարտուղարության գծով։ Քիմ, կարո՞ղ ես հումոր ես անում, ճիշտ ասա։ Չեմ հասկանում, ինչի եք այդպես զարմանում։ Որովհետև դու ո՞նց կարաս իմ քարտուղարուհու աշխատանքից դուրս գաս ու ընդունվես աշխատանքի Կակոյնիկոս գյուղապետարանում։ Այդ տեսեք, ձեր խնդիրների արմատը ձեր մեծամտությունն է։ Կիմա տատիկս միշտ ասում էր. Ժադնես ֆրայը ռազգուբիլը։ Ես իհարկե հասկանում եմ, որ ասածս բացարձակ կապ չունի մեծամտության հետ, բայց կիմա տատիկս այդքան չէր հասկանում։ Ինքը մի քիչ ռուսերենից գաղում էր։ Ինչ ես խոսում, Կիմ։ Ձեր հարցին եմ պատասխանում։ Ես այստեղ եմ, որովհետև իմ 5 գործին ես ինձ շատ առհամարված ու լքված էի զգում։ Ու ամեն օր տանջվում էի ձեր մեծամտության ձեռքը։ Օրինակ, ամեն օր ասում էիք. «Բարի Լույս»։ Լավ, դժվար էր մի օր էլ հարցնեիք. «Ո՞նց ես, Քիմ ջան»։ Իսկ այստեղ ես արդեն 40 րոպե է ինչ աշխատում եմ եւ ինձ 16 անգամ հարցրել են, թե ես ինչպես եմ։ Ահագին առաջ ես գնացել, ավելի ճիշտ ահագին հյուսիսարավելք ես գնացել, որովհետև Վերին Տնաշենը Երևանից գտնվում է հյուսիսարավելքը։ Հիանալի սարկազմ էր, Թերեզա, ինչպես միշտ քո ռեպերտուարի մեջ ես։ Մեկն էլ ինի հարցնի, դուք ես տեղ ինչ եք անում, ոնց որ ինձնից էլ չեք մնում, հա՞։ Դա արդեն մեր ու քո ղեկավարի գործն է։ Համար չեք պատրաստվում ամեն պատահած քարտուղարուհու հաշվետվություն ներկայացնենք։ Ու վերջապես, ամեն օղակ թող իր գործով զբաղվի։ Ոնց որ ժողովուրդն է ասում, ամեն գործ թող իր ճահճում կպկվա։ Գյուղապետի տասը մոտը մարդիկ են եկել։ Էստեղ սպասեք, եթե հարմար լինի, պետս ձեզ կընդունի։ Ինչ կցանկանաք, թեյ, սուրճ, շաքարով, առանց շաքար։ Նորմալ վերաբերմունք առանց ձևականությունների, եթե իհարկե հնարավոր է։ Ես
Ջայլացել եմ։ Չէ, ուղղակի ոնց որ ուրիշ ռասայից լինեք։ Մերսի, մերսի Քիմ ջան կոմպլիմենտի համար։ Իդեմ ես մոտ մարդիկ են եկել։ Մարդիկ կսպասեն։ Դե, այդ եմ ասում, վաղուց սպասում են։ Ովքեր են որ։ Թոմ ու Թերեզան։ Այդ են երևանցի շարլատաններն են։ Շատ ճիշտ նկատեցիք, պարոն Ադամյան։ Ասա զբաղված են։ Սիրելի հետևորդներ, մենք հիմա գտնվում ենք Վերին Տնաշեն համայնքի գյուղապետարանի ընդունարանում։ Եկեք միասին հասկանանք, թե ինչքան են մեզ դրանք ստեղ սպասածելու։ Եվ որքանով է բյուրոկրատիան պարալիզացրել այս համայնքի կյանքը։ Պարոն Ադամյան։ Ջան։ Ավելի լավ կլինի իրանց ներս կանչենք, որովհետև Թերեզան արդեն բողոքում է ձեր վրա։ Ուրա բողոքում, Քամաս։ Ավելի վատ, Facebook։ Ասա դու ներս կան։ Սապաչի նոր խլոբյաները։ Հլա ես ինչ օգտակար, հա։ Գայդի երեխեքին լան, չի ես մեղալ է։ Է, մենք էլ մեր ծնողների երեխեն ենք։ Ու հետո մեծերին օգտակար սնունդ պետք, չի։ Աշխատավարձը ընդամենը 250,000 դրամ։ Ճոկում ես եկագյուղապետը ու սաղսաղ 250,000 դրամ ստանում, ես ինչ մանր թվերեն է։ Այ մեմուն, դու կյանքի մեջ 250,000 մի տեղ սենց կրգած, սելֆի առած կաս, որ ասում ես մանր թվերա։ Աշկից դու մոռացել ես, որ կես միլիոն դոլարանոցնումն 200,000 դոլարով գրավ դրեցի։ Եվ ոնց կարող այդքան փոխտես աշխելնեմ։ Եդ 200,000-ն ես չեմ տեսել, այլի հիշացրիր, ես այլի Վոլգա գետին պես հուլիս դուրս եմ կարել։ Չէ, չէ, Վրեժան, ես էլ չէ ուզում ասել, ես ուղղակի ուզում եմ ասել, որ արդեն ժամանակն է, կարելի է, կողքից կշտես նայել, որտեղ ինչ կա, ինչ չի, ինի մի։ Եմ սկզբից կոծ առաջրի, հետո նոր մյուսներինը։ Ինչ ես ասում։ Մեղվապանը ոնց էլ չլնի, մատները կլիզի։ Չո ես ինչ ուզմզնից։
բաներ են։ Ասում եմ, շնից մազ փոկել էլա օգուտ։ Իսկ հիմա աշ ոդեմ քու ճակատին օգուտ կլի։ Դա ինչպես ասեմ, նորմալ ասա, բան հասկնամ, պրյամո ասա, վասնորկա ես կրամ, ասեցից, ասեցից, նորմալ ասա։ Ասում եմ, արի գրպենք, լապենք, չրպենք, հարստահարենք ու կորուսուր ռիսկեր սելման ենք վայլելեք։ Հելա սելում։ Ինչ պրյամոզ մեր ասեցվի։ Դո ճիվող, նվոստ, գետիր մտնես։ Կլուխըդ մերի ոտներըց հանգստանան։ Ձովի մեջտեղը կանգնես ծանավ սատկես։ Ես կորուպցիաների հետևանքն այս ամերինչըն։ Ես ամերինչի պատճառով, որ մեզ հրաշք երկիրը չի կարողանում ոտի կանգնի։ Ես ես պաշտորի նստա, առաջինը դու ես նստել, ու մտքովը չասնի, որ գրավի դիմաց ես կեզի բաց եմ թողել։ Կուպես մարդիկ դի պտեն բանկում, բանտում, այդ բանկում է։ Հասկացա, Ռիշան, ես մեղավոր էի սխալը սնդրունը, ոնցոր ասում են պորտը ստեղը դրեցիր, բարիշենք, հազարտարի չկրնենք։ Անկայուն հայվան։ Բարև ձեզ, պարոն գյուղապետ։ Բարև ձեզ, համեցեք, ինչ հարցով եք եկել։ Մենք վերել ենք մեր թեկնածուի պաստառը և ուզում ենք, որ դուք մեզ հատկացնեք, օրենքով հասանելիք մեր գովազդային տեղերը։ Կներեք, երի կոկորսս մի քիչ լավ չի։ Ես հավարքան վրեժը չի։ Այո, մեր գյուղապետի թեկնածուն։ Եկել է վրեժի ժամանակը։ Այդ դուք եք մտածել։ Այո, մեր ստեղծագործական խումբը, որը բաղկացած է copywriter-ներից, idea generator-ներից, UI/UX designer-ներից և մի ամբողջական SMM բաժնից։ SMM-ը որն է, որ իրար SMS են ուղարկում ենք, հա՞։ Ահա, դուք տենց իմացեք։ Լավ, եկեք ձեր գովազդային թևերը տամ։ Կներեք, իմ կոկորդներ լավ չի, երևի թումից վարակվեցին։ Գիժա։ Շնորհակալություն։ Ես այս բուրգերը սա ուտում։ Փորձում եմ գրքերը հովացնել։ Իսկ մենք ավելի կբորբոքենք գրքերը։ Օրենքը մեզ թույլ է տալիս։ Ինչան լավ մնա, այի դեպ, կեզ որստեղ սուշի առաջարկեն հանկարծ չուտ ես, ստեղինը իրական չի, են արվի մեջի բերուն են ու շերեբուկները աղում են, հաճարի հետ դալիս են։ Վերջն ես դու, սենց սրամիտ շեֆին թողնել ու դարնալ գյուղապետի քարտուղարուհի։ Չգիտեմ։ Չի ես հակերել ոնց որ։ Չէ, կյանքս ուղղակի հումոր արեցի, որ ընդգծեմ քաղաքի առավելությունները։ Հիմա քաղաքի միակ առավելությունը սուշին է, թե չէ հեռախոս, ինտերնետ, կոմպ, գյուղերում սաղ կա։ Հարևոր հավատում։ Այսօր գնանք միասին։ Այսի չէ։
ինքը իմ քրժենա ու այսօրվանից ցավում ա։ Եսպեր հրաշք երկիր են, որ ոտի չի կանգնում, սա են ձեր շնորիմա, նսպեն պաշտոնի ուրիշի փողերը լակում է։ Բայց ես որ պաշտոնի նստա, առաջն է դու ես նստելու, կեզ եմ նստասնելու, ու հագաս չմտածես, որ գրամի դիմաց կեզի ազատ եմ արձակելու, դու դիպտես, բանքում է, շատ լավա, լավել որակով նկարել ես։ Բայց հազա հեռախոսա, Սերժ ջան, այն որ հետս մոտիկություն անես, քեզ էլ վեր կառնեմ։ Քեզ որտեղից ես հեռախոսում։ Մոբայլ ցենտրից եմ վերցրել, այս նայ։ Այս Samsung-ի կովկասյան տարբերանշանն է։ Այսինքն ինքը ինքն է, օրիգինալ է, հատուկ մեր համար արտադրված։ Բայց դու երբ ես քաղաք գնացել, որ մի հատ էլ առնես։ Հա, բայց ի՞նչ պետք է քաղաք գնայի, պատվիրել եմ բերել են։ Բայց դու մինչև է սմարտֆոնը նորմալ սմարտֆոն չունեիր, որ օնլայն պատվիրեիր։ Է հա, այդ հատուկ դեպքերի համար իրենք առանձին հեռախոսը համարում են 015-70-00-00, զանգում ես, բերում են։ Դե ինչ ասեմ, ապրես ահարոն, վիզիոն շատ լավ ես մտածել, զգացում ա, որ կողքից թաքուն նկարածը, ռեակցիան էլ շատ բնական ա, այս վիզիոն որ գցենք ինտերնետ, վրեժի ռեյտինգները լավ կբարձրանա։ Ասա որ լավ եմ մտածել։ Շատ լավ ես մտածել, շատ կրեատիվ էր, ապրես։ Մերսի ուտեմ քեզ։ Հենց հիմա չափալախ կուտես։ Խիկ հա սորես։ Չէ, թուլ էր, Սերժա մի նեղացի, բայց թուլ էր։ Այ գիտես լավ չափալախով ա տալիս, վրեժը, իր ռեցեպտը ոչ մեկ չի կարող իմանա, այլ սա չտեսնում, որ մենակիք նա կարում է, թե ինչ չտեսնի, այլ հավեսով, տակ շրխ կսկսում է, որ մատն է դրել, հետը կուտես Սերժա։ Ջանայ, մեզ պետք է SMS-չիկ։ Ինչ? SMS-չիկ, որ մասնագետները SMS-ը ուղարկում։ Բայց SMS-ը ուղարկելու մեջ ինչ բարդ բան կա, որ դրա համար մասնագետ է պետք։ Դե դրանք ասի, որ իրանք ունեն։ Միգուցե SMS-չիկ։ Հա, SMS-չիկ։ Չէ, SMS-չիկ։ Հա, ես էլ եմ ասում, SMS-չիկ։ Հանգանդամյան, ասեք S-M-M S-M-M Շատ լավա, հիմա ասեք SMM-շիկ SMM-շիկ Մի խոսքով իրանք զբաղվում են Facebook-ի էջը զարգացմամբ։ Ինչ որ այա մեզ էլ ա դրանից պետք, մեզ քանի ա դրանից պետք, մի հատ քեզ, մի հինգատ ինձ, էլ էլ վիսին էլ կարելի ա։ Պարոն Ադամյան, մարդը հատ չի։ Մեզ քանի հատ մարդ պետք կա։ Մեկը կբավարարի։ Ուրեմն գրի։ Մի հատ SMS-ի։ Մի հատ լուսանեկարիչ։ Երկու հատ քյաբա։ Հետ ուրիշ ցուցակը, հետ չգրես։ Ու մի հոգի էլ պետք կանես, որ խելացի մտքեր ասի հետս, ոչ կարգախոսներ գրենք։ Պարոն Ադամյան, SMM-ով կզբաղվեմ ես։ Լուսանեկարիչ քաղաքում ծանոթ ունեմ, կկանչենք։ Իսկ լավ մտքեր մտածողը այդ copywriter-ն է։ Ձեր ծանոթների մեջ նայեք խելացի կրթված ինչ-որ մեկին կանչեք, որ համ գյուղին ծանոթ լինի, համ գյուղացիներին։ Լրիվ կբավականացնի։ Հա, ճիշտ է, կարծես դին վրա ձրի կնստի։ Բայց դու ինչ խելացի աղջիկ դուրս եկար, Քիմ ջան, մոլոդեց, արի նա ճագատըց պաչեմ։ Լավ գունը ցուշեց։ Պարոն Ադամյան, արդեն չափերն անցնում եք։ Սիրում ես, գյուղապետի չափը որն ա, սաղկյանքներս այսպես լոճված ապրել ենք, հիմա եկեք չափ ես ասում։ Լավ, գնա գործի։ Ես էլ գնամ եմ խելացի մարդու հետերից։
Ապրես, Հարոն ջան, օրացույցը մեզ կօգնի ավելի լավ պլանավորել մեր աշխատանքը։ Դե գնա բոլորին հավաքի ժողովի։ Դե ինչ, գովազային տեղերը վերցրել ենք, մեզ հիմա մնում է հասկանալ մեր քարոզարշավի հետագա պլանները։ Ինչ հարցեր ունենք։ Շտաբի պետի տեղակալի աշխատավարձը։ Ինչքան է։ Շտաբի պետի տեղակալը աշխատում է անվճար հասարակական հիմունքներով, ուրիշ։ Լավ էր էլի, սա խորը պախատանեք, վերջում է դուրս գա հասարակական հիմունքներով, ես հարիֆի տեղ եք տրելի չեմ ասկանում, այդքան նման են ես հարիֆի։ Համա հարիվ ես հարիվ ենք ասմ, ուրիշ պանի նման են լենք ասենք ուրիշ պան։ Դե ի՞նչ շտաբի պետ, մենք էթիկայի հանձնաժողով չունենք, որ ներս հրավիրենք ու կա մեր ցեկրացույին կարգի հրավիրի։ Ահարան, վրեժ, ես խնդրում եմ, մեր գործնական ժողովը մի վերածեք ազգային ժողովի։ Մեր քարոզարշավի հիմնական նպատակն է արժանանալ երեխաների վստահությանը եւ սիրուն։ Բայց երեխեք զայնի իրավունք չունեն, իրանց ինչի են սիրաշահում։ Իսկ դու որ զայնի իրավունք ունես, ում ես պետք։ Ծնողները կտեսնեն մեր վերաբերմունքը երեխաներին, որոնք մեր ապագան են միջայլոց, ում ես զայն կտան։ Շտաբի պետը պետք է այսպես լինի, խելացի սիրուն, գրավիչ, համով, ո՞վ։ Բայ Հարոն, կլինի քծնելը թողնենք հետո։ Լավ, շեմ ջան, գիտես, քո ասածը մեր համար օրենք է։ Այ որ դու մի բան ասում ես, հա՞։ Հարոն։ Իսկ երեխաներին ո՞նց կարելի է սիրաշահել։ Համար փողը տանկ է դրախքին թողնան իրանց համար ինչ ուզում են առնեն։ Մարդան, այնքան որ ոչինչ չանես դու։ Ես մի լավ միտք ունեմ։ Փաստորեն դուրս է գալի, որ պետքա գնանք երեխեք հետ մարոշ դյուտենք։ Բայց դի արդեն արել են։ Նույն բանը չանենք, ասենք նրանք թուտա են, ինչ են։ Մենք չենք էլ անի։ Մենք բոլոր երեխաներին կբաժանենք Pinkberry-ի քոթոտ պաղպաղակները, նրանք կուտեն, բայց առանց քեզ։ Մարդ դպրոցում սովորել էլի, մարոշնի կուտես։ Հենա ուտում ես էլի։ Էվախ տեղի կուատում։ Հրադակ պլեսմենտ ընկնա։ Մեր կարգախոսը պետք է ավելի ուշեղ լինի։ Իրաց ասել եմ, որ նա եկել է վրեժի ժամանակը, բայց ես մի քանի կոնտրվերսի արդեն մտածել եմ, հələ լսի։ Ժամանակը չի գալիս, ժամանակը գնում է։ Չէ՞։ Ձեր ժամացույցը շտապում է։ Վրազողը տղա չի ունենա։ Ագիր են ես ինդրությունների հետ կապվունի, բայց լեհ մի ուսը լսի։ Համերաշխություն, այլ ոչ թե վրեժ։ Արա, Մարատ ջան, ես կես ժամ ասել նստել ես, բան չես խոսում։ Ես նվերել եմ որպես կոֆերատոր։ Դու մեր կոփիրայթերն ես։ Մի բան ասա այ մարդ։ Պարոն գյուղապետ, ես ֆիզիկայի դասատու եմ, իզնե ի՞նչ կոփիրայթեր։ Ո՞նց, բանդ ինչի չես ասել, ես ինչ իմանայի, որ դու ֆիզիկայի դասադու ես, գիտեմ կարսացած գրակ էդ մարդես ասի կոֆերայթեր էլ կրնես։ Ո՞նց ինչ իմանայի, պարոն գյուղապետ, եկարիս լաբորատորիայից հանեցի ֆիզիկայի։ Արա գնա, հավեսը չունեմ,
Ախեր բան ես դու։ Մեր copyright-ը ի՞նչ ավոր չգիտեք։ Հետո են բողոքում եք աշխատավարձերս քիչա, կարտոշկի սերվը չեն տվել։ Ոսախուն, մի խանգարի բան եմ ասում։ Պապ լսի, պապա։ Արարատը քաշի գնացնեիս, թող հանգիստ գործ անեմ, մտքիս թելը մի կտրի։ Պապ մամային տարել են հիվանդանոց ռեանիմացիայում պարկածա հիմա։ Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյք։ Ֆեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ ֆեյք։ Սուտ խոստում օրենք ու ֆեյք ժպիտ, ամեն ինչն է ֆեյք հիմա։ Ուշ լայքեր ու լիկը կեղծ ծտիկ, խճճվում է սակամա։ Ֆեյք պաշտոն, դա նոր տեսակ է, ֆեյք ակտոր ու ֆեյք հաստիկ։ Ֆեյք պաշտոն, նա միշտ ուտում է ու չի կշտանում։ Ֆեյք պաշտոն, դա նոր արկած է, ֆեյք պաշտոն, սուտ կյանք ուտում։ Ֆեյք պաշտոն, նա շատ սիրված չէ և ունի անուն։ Լավ չի ասում, գնա մի հատ էլ նկարի։